Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Ինչպես նկատում եք, այս պահին նաև քաղաքապետարանի պատուհաններից մեկն է կոտրված։ Եվ մենք այս պահին այդ կողմով ենք գնում։ Հա, այստեղից են իջեցրել։ Փաստորեն մի քանի բան են փորձել անել, մի քանի փորձեր են արել։ Սա վանդալիզմ է, դասական վանդալիզմ, խնդրեմ, տեսեք։ Այսինքն այս դռից են դուրս բերել։ Ոչ, այստեղից դուրս չեն բերել։ Այստեղ էլ են կոտրել փաստորեն։ Հիմա մենք կշարունակենք, մյուս դուռը կգնանք։ Փաստորեն բոլոր տեղերից են փորձել, եկեք։ Այսինքն քանի մուտք ուներ քաղաքապետարանը, 3 թե 4։ Անկեղծ ասած, այս պահին չգիտեմ, բայց որ հաշվենք 3-4 էլի, այդ պիտի լինի։ Պարալիզացված է քաղաքապետարանում աշխատանքը, խնդրեմ տեսեք։ Իսկ նայեցեք, մյուս փոխքաղաքապետերին ինչ որ Այս պահին տեսա ներքևում, ներքևում հա տեսա։ Խնդրեմ, տեսեք։ Այստեղ էր խփում այդ ահացիականը, ստեղից են դուրս բերել։ Հա։ Ռուչկան, տեսեք, գցած, անես, էս։ Սա ժողովրդավարության դրսևորում է, ընտրված քաղաքապետին էս բռնարարքներով տանում են, հա։ Ասենք, ծանուցում ուղարկեիք, ձև կար աշխատավայրում, ինչ է սա, էլի։ Մինչ այդ որևէ ծանուցում, որևէ Ես ինչքան ինֆորմացված եմ, ոչ։ Խնդրեմ, տեսեք։ Եվ պարոն Ղուկասյանի շահերը պաշտպանող փաստաբաններ ներկա էին։ Ես անկեղծ ասած չեմ տեսել փաստաբանների, միգուցե դրանից առաջ են մտած եղել ներս, բայց ինչքան գիտեմ, ինքը մենակ է եղել ներսում։ Այսպես, գողացան տարան, էլի։ Ընտրված քաղաքապետին չմարսեցին ընտրությունը, հիմա տեսնենք։ Պետի խորհրդական Լիլիթ Աղեկյանը։ Մի քիչ երկար եղավ, բայց էլ ուրիշ տարբերակ չունեի, որտեղ մինչև, ասում եմ, մինչև դռան մոտ հասնելը մի քիչ երկար էր, բայց երևի թե պիտի արվեր։ Հա, եղավ շատ լավ, հա։ Այս վախից ընդհատեցին, որ Կադն էր բան եղել, ընդհատվել։ Այդ ուղիղ եթեր ես, թե կադր ես անում, հենց։ Երևի կադր է։ Փաստորեն, սիրելի բարեկամներ, Վարդան Ղուկասյանին դուրս են բերել, ահա, քաղաքապետարանի այս մուտքից, կոտրելով դռան ապակիները, բռնակները և դուրս են բերել, ահա, այս մուտքից, տեսնում եք ինչպիսի տարածք է, նեղ, հետաքրքիր է, թե ինչպես են այստեղից բարձրացրել վերև, որովհետև աստիճաններ էլ կարծես թե չկան։